spidagum. Kıyamet, analisin dedi. Այսօր էլ դեպքերի սարվում ենք, մինչև սպասում ենք, որ ղեկավարությանը։ Հացատավ էլ էսպես է համարվա։ Ավելի լավ շրջանը։ Եկեղեցու մասին ձեզ բացատրում։ Եվրաշարից այս եկեղեցու հովանավորը եկեղեցուների համաշխարհային խումբ Շվեյցարիայում ստատորը մենք անգամ ենք արտադրում եւ նրանց ֆինանսավորման դերով կառուցվեց այս եկեղեցին։ Այստեղ նախկինում մինչ սովետներ եկեղեցին քանդելու շենք են կառուցել եւ այս շենքը բնագիր եւ այս երկու քարերը չէ։ Նույն եկեղեցու հետքեր են, հա։ Նույն եկեղեցու, ասել այս սյունը վերջին քաչկա։ Ստեղ հանդերացնելիս եւ կառուցեցի նորից իր տեղում եկեղեցի։ Եվ պատվիրացիքը ոչ նորքի շահայդել է։ Մեր քահանաները այս հավաքականությունից ես կարողացի տեսնել եւ ես մտածում եմ որ ստացած ծավալը պատրաստել է գործության չգիտեք թե ինչ կպատահի վաղը ժողովրդին արդեն պատրաստում է շատ ծավալություն պատրաստել դիմակայից եւ անագնալի որովհետեւ ասում Դարմից ինչպես դեպքերում եղավ կայծակնային, բանագնա և խուճակ։ Չէ, գործերում է։ Հնարար է, մենք այս թոմիկի կտուստա, մեր չենքելի որպես ծնող, պալետն ապրի, ճուղ ու տերևնա, չես երգար, տարիների կյան, մեր ծնողներ Быстро.